Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Ես հիմա ուղևորվում եմ դեպի քնչական կոմիտեի կենտրոնական մասնաշենք Մամիկոնյանց փողոց։ Այսօր առավոտյան շատ արագ է, 15-20 րոպեի ընթացքում ստացանք տեղեկություններ Հայաստանի տարբեր բնակավայրերից այն մասին, որ մարդկանց ձերբակալում և բերում են Մամիկոնյանց, այսինքն քնչական կոմիտեի ՀԿԳ վարչություն, որը քննում է հունիսի 12-ի դեպքերը, այսինքն հստակ ձևակերպենք, ոչ թե հունիսի 12-ի դեպքերը, այլ քննում է քաղաքացիների դեմ հարուցված, ցուցարարների դեմ հարուցված քրեական վարույթը, հատուկ ընդգծենք, որ ոստիկանների վերաբերյալ որևէ գործողություն չի կատարվում, նրանց հավանաբար պարգևատրում են, պաշտոններն են բարձրացնում են, որևէ բան չի արվում, անկախ նրա, որ այսպիսի հանրային լայն արձագանք եղավ, թե ներքին, թե արտաքին, նորին տեսա նաև արտաքին, Amnesty International, նույնիսկ մարդիկ, որոնք որ կազմակերպություններ, որոնք որ այսքան ժամանակ աչքերը փակ, ականջները փակ են նեղել, երեք հայտարարություններ սկսեցին տարածել այս այլանդակության դեմ, որովհետև անգամ իրենց կողմից տարիներ շարունակ թմբկահարվող 18 թվականի դեպքերը, որով մարդիկ են դատվում, հատկապես լուսաձայնային նռնակներ օգտագործելու դեպքով, այն դեպքերը սրա համեմատ ուղղակի ժուրնալ են, ուղղակի տենց ծաղիկներ են, երեխեք են եղել, բան են եղել, գցել են մարդկանց մեջ, մարդիկ փորձել են իրենց մարմնի տարբեր մաս ձեռքերով կամ դոշով փակել, որ երեխեքին հանգարտ չհասնի, որտեվ ինչ որ մի միջադեպ է եղել, լրիվ ուրիշտեղ մի 30 մետր հեռավորության վրա են գցել, ընդորում 20 քանի հատ, բացարձակապես խաղաղ մարդկանց մոտ, որ կադրերը նայում ես, մարդիկ ձեռքերը բարձրացնում են, ցույց են տալիս, որ խաղաղ են, ընդհանրապես ոչ մի ագրեսիվ բան այդ մասում չի եղել, առհասարակ այս հանցավոր արարքների մասով ոչ մի բան չկա, բայց քաղաքացիներին թեց այսօր առավոտյան զանգվածաբար բերման են ենթարկում։ Այս պայդրությամբ մենք տեղեկություն ունենք 11 անձի մասին, կարող է 1-2-ի մասով թիվը շատ լինի, այն առումով, որ հնարավոր է նույն մարդու մասին, կներեք զանգ է գալի, անընդհատ զանգ է գալի, հնարավոր է նույն մարդու մասով մեկից ավելահազանգ ենք ստացել, դա է պատճառը, և տարբեր բնակավայրերից մարդունի, այսինքն առնվազն 8-ը միանշանակ առանձին մարդիկ, մարտունի, Գավառ, Ուջան, Վանաձոր, նաև բնականաբար Երևան, այս բնակավայրերից ենք մենք այս պահի դրությամբ ստացել նման տեղեկություններ։ Մարդկանց ձերբակալում և բերում են քնչական։ Հիմա տեսեք, այս պահի դրությամբ մենք արդեն ունենք 27 ձերբակալվածներ, այդ 27 ձերբակալվածների 28-ը սկզբից, հետո քնչականը ազատ արձակեց, ոչ մի բան չարած հայր Սամվելին, հաղարծինի վանահայր, դա գնահատելի է, ի տարբերություն ոստիկանների, որոնց մեջ կան գազանների խումբ, բանդա ուղղակի, որոնք որ բացարձակ ոչ մի արժեք չունեն, ոչ աստծուց են վախենում, ոչ մարդկանցից են ամաչում, այդ գազանների խմբի կողքին քնչականում չենք ասում ապօրինություններ չեն անում, անում են, բայց գոնե այս գազանություն չեն արվում, այդ սա ֆիքսենք, որտեղ հաջորդ իսկ օրը, ամսի 13-ին, հայր Սամվելին ազատ էին արձակել, հայր Սամվելին մենք տեսակցել ենք, և առհասարակ բոլորին մենք տեսակցել ենք ոստիկանության 3 բաժիններում, որտեղից տարել էին, մենք նկատի ունեմ 5 իրավապաշտպանների նախաձեռնության մեր ընկերները, ես, Վարազդատը, Սերգեյը, և մեր հետ համագործակցող փաստաբանները, բոլորին տեսակցել էինք, անհրաժեշտ սկզբնական իրավաբանական օգնությունը տրամադրել էինք, բայց տարբեր նկատառումներով էլի զանգ են գալի, տարբեր նկատառումներով առաջարկել ենք, որ հանրային պաշտպաններ, ուրեմն նրանք հանրային պաշտպաններ ուզեն, այդ նկատառումները մենք հարազատների հետ խոսել ենք, մանրամասն բացատրել ենք, ես պահին չեմ ուզում հրապարակային դրա մասին խոսել, այստեղ կան նաև տակտիկական որոշակի նկատառումներ, և հիմա փաստորեն
մենք ունենք նույն գործով էլի մոտ 1 տասնյակ հիմա արդեն դիտենք, ես պամիկոյացին եմ արդեն հասնում, ձերբակալվածներ, որոնք որ կամ արդեն Մամիկոնյանցի վրա են կամ ճանապարհին են տարբեր քաղաքներից բերվում են այստեղ։ Մի չգիտենք, տեղեկություն չունենք, բայց ենթադրում են, որ ոչ թե 72, այլ 24 ժամ առաջիմով են նրանք ձերբակալվել, որովհետև փորձում ենք զուգահեռ անցկացնել մայիսի 31-ի արտգործնախարարության դիմասի, ուրեմն միջադեպի հետ նույնն է եղավ։ Առաջի ալիքով ձերբակալեցին բացարձակապես անմեղ անձանց, հետո սկսեցին կամ ոստիկանների ցուցմունքներով, կամ ինչ-որ տեսանյութերով արդեն երկրորդ ալիքով ձերբակալել, այն ժամանակ 4 հոգի ձերբակալեցին, թեև 5-ի մասին էին խոսում, որոշում կայացվել էր ըստ քնչականի 5 անձի նկատմամբ, բայց փաստացի ձերբակալվել էր 4-ը, 3-ը կալանավորվեցին, 1-ը մեկը տնային կալանքի ենթարկվեց, հիշում եք, այն մեր քաղաքացին Մեսրոպը, որ Եսայան Մեսրոպը, որ նույն առավոտյան երեխա էր մնացել դատարանն ու քնչականը, այսպես տնային կալանքին չարարկեց, մի խոսքով 4 հոգի, այս անգամ արդեն շատ ավելի շատ, եւ այն ժամանակ, քանի որ 24 ժամ առաջումով էին ձերբակալում, հիմա նույնպես մենք կարծում ենք, որ պետք է որ նույն կարգը լինի, հաշվի առնելով նաեւ տարբեր դատական նախադեպեր։ Տեսնենք, հիմա ես այցելում եմ, մի 70-ամյա տարիքով մարդ է նաեւ մեջները, ես հատկապես այդ քաղաքացու համար այս պահին առաջինը կներգրավվեմ եւ լուրջ առողջական խնդիրներով, մնացածի մասով կհասկանանք, թե ոնց ենք անում։ Ամեն դեպքում որևէ մեկը առանց ուշադրության չի մնա, դա թող հարազատները իմանան, թող տեղեկացնեն ինձ, մի զանգեք, զանգեք մեր թեժ գծին, մեր հայտնեք տեղեկություններ ձեր ուրեմն բարեկամների ձերբակալման մասին։